Բարև ձեզ, ես Տիգրան Գրիգորյանն եմ։ Սովորում եմ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի արևմտյան դպրոցի 2-3 դասարանում։ Այսօր ցույց կտամ ինչպես պատրաստել զատկական զարդարանք։ Դրա համար մեզ անհրաժեշտ են ձու, որ ծայրից ջարդած է, մեջինը դատարկած և լավ լվացած, և սև ներկ, որով ներկելու ենք ձուն, և դրանց համար նախատեսված վրձիններ, որ դրանց վրա կախենք և չորանան։ Արև բացվեց, թուխ ամպերն, կառքով թռավ կանաչ սարեր, կանաչ սարեր։ Երբ որ այս ներկած ձվերը չորանան, ես այն սիլիկոնային գործիքով շրջանաձև կկպցնեմ։ Սարի ծերեր, բարև բերար, ծաղիկներ են, սիրունիկ, սիրունիկ, սիրունիկ նախշուն կաքավի։ Եվ ձվերի մեջ կտեղադրենք փոքրիկ ծաղիկներ։